Ինչպես եք վերաբերվում Հայաստանում Արցախյան հերոսների դեմ քրեական գործերը հարուցված, շատ է խոսվում այն մասին, որ Արցախի շուրջ ինչ որ գործընթացներ են սպասվում, այդ պատճառով գեներալներին Արցախի հերոսներին մեկուսացնում են, ինչպես եք տեսնում։ Գործընթացը, որ ընդհանրապես իրական տեղի ունենում Հայաստանում, այսպես շատ վիճահարույց է, նաև իրավական տեսակետից, որովհետև հենց Արցախի ազատագրման հարցում լուրջ ներդրում ունեցող մարդիկ այսօր կամ կալանքի տակ են, կամ գոնե քրեական հետապնդման են ենթարկվում, և դա խոսում է այն մասին, որ մենք, չգիտեմ, միգուցե նաև ոչ արժանվում են գնահատում այն ամբողջ ներդրումը, որ ունեցել են այդ մարդիկ ոչ միայն Արցախի, այլ նաև Հայաստանի պետականության կերտման հարցում։ Ես իհարկե նաև այդ հարցը անընդհատ դիտարկում եմ իրավական գործընթացների տեսակետից, և իրականում շատ անհանգստացնող է, որովհետև իրավական գործընթացները Հայաստանի Հանրապետությունում բավականին խեղաթյուրված են, և վերջին հաշվով, քանի դեռ չի կայանում դատաիրավական համակարգը, այդպիսի դեպքերին անընդհատ ականատես լինելու հնարավորություն ունենք։ Ռոբերտ Քոչյանի գործով դատավորները անընդհատ ինքնաբացարկ են հայտնում, այս մասով ինչ կասեք, ինչի է այդպես լինում։ Ես դրա մասին մտահոգություն հայտնել եմ, որովհետև թվում է, թե համարձակություն չունեն դատավորները քննելու գործը, հավանաբար նաև ելնելով նրանից, որ գործը իրականում շատ խոցելի է, և շատ դժվար է լինելու կայացնել այնպիսի որոշում, որը դատավորների համար այսպես ոչ բարենպաստ իրավիճակ չի ստեղծի, հատկապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեր դատական համակարգը այսպես իրականում որոշակի կախվածություններ ունի, և գիտեք, այդպիսի դրսևորումները, հա, այսպես բժիշկի թուղթ բերել, ինքնաբացարկներ ներկայացնել եւ այլն, առաջացնում է առանց այդ էլ քաղաքացիների անվստահության խորացումը դատական համակարգի նկատմամբ, և ես ինձ համար շատ անընդունելի է, երբ իրենց կոչմանը ոչ հարիր գործողություններ են իրականացնում, թեև հասկանում եմ, որ պատճառներից մեկը հենց հատկապես այն է, որ գործը խիստ վիճելի է, գործում եղած հիմնավորումները խիստ միակողմանի են, և շատ դժվար է լինելու այդ պայմաններում դատավորներին կայացնել օբյեկտիվ որոշում։ Իսկ ընդհանուր առմամբ կառավարության 1 տարին ինչպես կգնահատեք, թե տնտեսական, սոցիալական, իրավական և մյուս բոլոր առումներով։ Տեսեք, 1 տարվա ընթացքում, թեև շատերն ասում են, որ 1 տարի չէ ազգային ժողովը բոլորովին վերջերս է ձևավորվել եւ այլն, ինչ ես կարծում եմ, եթե նույնիսկ այսպես, հա, այդպես ընդունենք, ապա գոնե մենք պետք է ունենայինք տարբեր ոլորտների ռեֆորմների հայեցակարգը, այսինքն այսպես փոքրիկ կոսմետիկ փոփոխությունները վարչահարության հետ կապված եւ այլն, որ արվում են, դա ամենևին չի նշանակում, որ երկրում տեղի են ունենում իրական փոփոխություններ, որոնք տեսանելի կլինեն նաեւ քաղաքացիների համար։ Մենք անհրաժեշտություն ունենք տարբեր ոլորտների բարեփոխումների։ Դատաիրավականի մասին խոսեցի, տնտեսական ռեֆորմի խիստ անհրաժեշտություն ունենք, կրթական ռեֆորմի կարիք ունենք, բայց սրանց մասին որևէ խոսք չի ասվում, որևէ այսպես մասնագետներ չկան, որոնք կաշխատեն հայեցակարգի վրա, կմշակվի ռազմավարություն և նոր միայն կգնան օրենքների փոփոխությունների։ Հետևաբար այն փոքրիկ կոսմետիկ փոփոխությունները, որոնք արվել են, չեն խոսում այդ համակարգային փոփոխության մասին, որ պետք է արվեր Հայաստանի Հանրապետությունում։